Ռուսական որոշ լրատվամիջոցներ ստահո տեղեկություն էին տարածում այն մասին, թե իբր Ռուսաստանում տեղի ունեցած ահաբեկչությունը ինչ որ հայկական հետք է ունեցել։ Թեման շուրջ կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ, Արտյոմ, ովքեր կարող են կանգնասնել այս սադրանքի հետևում։ Դե, այսպես ասած, ադրբեջանական ականջները անմիջապես երևացին այս ամենի հետևում, առաջին այդ անհեթեթ վարկածը տարածել էր դոշտ հեռուստաընկերության ուղիղ եթերում, և այնտեղ այդ վարկածը մատուցել էր Էմին անունով մի էթնիկ ադրբեջանցի, որը խոստովանել էր իր էթնիկ ծագման մասին, ասել էր, որ Կրոկուսում գրեթե բոլորն են ադրբեջանցի, և պնդում էր, թե իբր անձամբ է լսել, ինչպես են այդ ահաբեկիչները հայհոյում հայերեն։ Նշեմ, որ դոշտ հեռուստաընկերությունը առիթ տվել է արդեն կասկածելու, որ առնչություն ունի ադրբեջանական քարոշչական մեքենայի հետ, դեռևս Արցախյան երկրորդ պատերազմի ժամանակ էր այդ առիթը նկատվել։ Ինչևէ, բայց երբ Հայաստանի դեսպանությունը հայտարարությամբ հանդես եկավ, պահանջելով գնահատական տալ այս սադրիչ քայլերին, դոշտի գլխավոր խմբագիր Տիխոն Ձյաչկոն հերքեց այս, այսինքն ներեգություն խնդրեց, հայտարարելով, որ իհարկե այդ եթերում հնչած վարկածը որևէ առնչություն չի կարող ունենալ իրականության հետ, և հեռուստաընկերությունը իր պատասխանատվությունը այս դեպքում խոստովանել է։ Բայց դոժը միակ լրատվամիջոցը չէ, որի հետերում հնչել է այդ անհեթեթ վարկածը։ Մասնավորապես բավական հեղինակավոր լրագրող Ալեք Կաշինը նույն այդ վարկածն էր հնչեցրել STTV իր YouTube ալիքում, որը շատ մեծ լսարան ունի, նա ասել էր, որ քանի որ մեջբերում են հայերը հայտնի են ահաբեկչական ավանդույթներով, տեղին է ենթադրել, որ այս դեպքերում էլ հայկական հետք կա, վարկածը այն էր, թե քանի որ այդ դահլիճը պատկանում է էթնիկ ադրբեջանցիների, հայերը այսպիսով իբր թե վրեժեն լուծում։ Նշեմ, որ Ալեք Կաշինը ժամանակին փայլուն լրագրողական կարիերա էր արել Կոմերսանտ թերթում, հենց այն ժամանակ, երբ այդ թերթի գլխավոր խմբագիրը ադրբեջանցի Ազեր Մուրսալիևն է, իսկ այժմ Ալեք Կաշինը շատ հաճախակի հյուր է ադրբեջանական քարոշչական լրատվամիջոցների էջերում։ Մի շարք լրատվամիջոցներ էլ պարզապես իրենց ոչ կոռեկտ պահվածք են դրսևորել, անգամ թույլ են տվել ըստ էության մանիպուլյացիա։ Օրինակ, Ցարգրադ պարբերականը կարծես թե հրապարակում է նյութ, որը հերքում է հայկական հետքի առկայությունը, բայց վերնագիրը բխում է այն մասին, որ այնուամենայնիվ այդ հետքը կա։ Այստեղ իհարկե կարևոր է, որ ոչ թե պարզապես գնահատական տրվի այս տեղեկություններին, այս քայլերին, այլ նաև քրեորեն հետապնդվեն մարդիկ, որոնք գիտակցաբար տարածում են այս անհեթեթությունը։ Եվ այս դեպքում կարևոր է ոչ միայն Հայաստանի դեսպանության հետևողականությունը, այլ նաև Ռուսաստանի հայկական կազմակերպությունների, որոնք կարծում եմ պետք է հետևողական լինեն և պահանջեն, որ իսկապես քրեական համապատասխան հոտվածով գործեր հարուցվեն, իսկ հանցակազմը ակնհայտ է ազգային թշնամանքի հրահարում, և նաև կարևոր է, որպեսզի արդյունքում հնարավոր լինի պարզել պատվիրատուներին։ Արդյոմ, իսկ ինչ նպատակով է դա արվում։ Դե, կարծում եմ, գլխավոր նպատակն է շեղել ուշադրությունը ադրբեջանական և թուրքական հետքերից, որոնք իսկապես նկատվում են, ես որևէ հիմա անպատասխանատու բաներ ասել չեմ ցանկանում, բայց օրինակ գիտենք, որ կասկածյալներից մեկը, այդ որը կալանավորվել էր մեկ օր անց, ասել էր, որ իր անունն է Ռաջաբ Ալիզադե, Ալիզադե թուրքմենական ազգանուն չէ, այն ավելի նման է թուրքական և ադրբեջանական ազգանվան։ Մյուս ահաբեկիչներից մյուսը Ֆիրուդունի ազգանունով խոստովանել է, որ Մոսկվա է եկել Թուրքիայից մարտի 4-ին։ Ինստագրամյան նրա էջում կան բազմաթիվ լուսանկարներ, որոնցից պարզ է դառնում, որ նա առնվազն մեկ ամիս անց է կացրել ահաբեկչությունից առաջ Թուրքիայում։ Իզվեստիա թերթնել գրում է, որ այդ 4 հանցագործները, ահաբեկիչները հենց Թուրքիայից էին ցուցումներ ստանում։ Եվս մի հանգամանք գիտենք, որ ահաբեկչության հաջորդ օրը Ղրղստանի հատուկ ծառայությունները ձերբակալել էին մի հանցավոր խմբի անդամների 5 հոգու, որոնք մեղադրվում են, կասկածվում են երկրի ղեկավարությանը դեմ ահաբեկչություն կազմակերպելու մեջ։ Այդ 5-ն էլ ադրբեջանցիներ են, ադրբեջանի քաղաքացիներ։
ներ։ Ավելին 10 գործակալությունը վկայակոչելով սեփական տեղեկացված աղբյուրները հատուկ ծառայություններում նշում է, որ այս ահաբեկչության պատվիրատուն Ոման Մետրայիմովը այժմ էլ գտնվում է Ադրբեջանի տարածքում։ Միգուցե իսկապես այդ հայկական հետքի մասին անհետ-հետ վարկածը նետվել է, որպեսզի չկենտրոնանան մարդկանց ուշադրությունը այս փաստերի մասին, որոնք վկայում են այն մասին, որ Ադրբեջանը իսկապես ահաբեկչության հետ, միջազգային ահաբեկչության հետ ուղիղ առնչություն ունի։ Արդյոմ հայտնի է, որ Կրոկոսի սեփականատերը ադրբեջանցի օլիգարխ Ագալարովն է, ինչ դեր է ունեցել այս ամենի մեջ։ Ոչ միայն ադրբեջանցի, այլ ադրբեջանի նախագահի ընտանիքի անդամ, ու նախկին, համենայն դեպս Ագալարովը ամուսնացած էր Իլհամ Ալիևի դստեր հետ, բայց թեև նրանք ապարտանից հետո կարծես թե ապարտանից հետո շարունակել են պահպանել բավական բարեկամական հարաբերություններ, ավելին որոշ տեղեկությունների համաձայն Ալիևների ընտանիքը շարունակում է փայաբաժին ունենալ Ագալարովների բիզնեսում։ Այսինքն այս վարկածի համաձայն Կրոկուսում նույնպես Ադրբեջանի նախագահի ընտանիքը փայ է ունեցել։ Ազատություն ռադիոկայանի գերմանական ծառայությունը երեք հրապարակել է վերլուծություն, որից պարզ է դառնում, որ Կրոկուս համերգադահլիճի այդ անգործ աշխատակիցների անգործության կամ անփութության հետևանքով ավելի շատ մարդ է զոհվել, քան հենց ահաբեկիչների բացած կրակից։ Մասնավորապես հայտնի է դարձել, որ ճիշտ ձևով չէ իրականացրել այդ բոլոր անվտանգության մեթոդները, շահագործման կանոնները, այդ ամենը կատարվել է ի հակառակ ընդունված նորմերի։ Ավելին, ըստ որոշ տեղեկությունների, Կրոկուս դահլիճը չի անցել համապատասխան պետական գրանցում, օրինակ տեսախցիկները միացված չեն եղել միասնական համակարգի, օրինակ այդ այլընտրանքային ելքերը փակ են եղել այն դեպքում, երբ հակահարդեհային պայման պահանջները պահանջում են, որպեսզի դրանք հասանելի լինեն։ Արդյունքում ավելի քան 60 հոգի մահացել են հենց ահա այս նորմերին չհետևելու հետևանքով։ Եվ այժմ տեղին են հնչում ռուսաստանյան այն լրատվամիջոցների պահանջները, որոնք խոսում են այն մասին, որ Կրոկուսի սեփականատեր Առաս Ագալարովը պետք է քրեական հետապնդման կանչվի։ Մասնավորապես, օրինակ, վլաստ պարբերականն է նման վերնագիր դրել իր հոդվածին։ Ռուսաստանի քնչական կոմիտեի նախագահ Ալեքսանդր Բուստրիկինը հանձնարարություն է տվել պարզել այս բոլոր հիշատակած հանգամանքները իսկապես իրականության համապատասխանում են թե ոչ։ Իսկ հետաքրքիր է նաև, որ ինքը Ագալարովը փոխարեն խոստովանի այն բոլոր սխալները, որը թույլ է տվել, ավելին պահանջում է, ակնկալում է, որ պետությունը իրենց սուբսիդիաներ կտրամադրի այդ Կրոկուս համերգադահլիճի վերականգնման համար, եւ ակնկալում է ֆինանսավորման մոտ 12 միլիարդ ռուբլի, որի կորուստը ունեցել է։ Շնորհակալություն, Արտյոմ։